Ողջույն։ Արի միասին լուծենք անենյա շիրակացու հետևյալ խնդիրը։ Ես եկեղեցի էի կառուցում, աշխատանքի վերցրի պատշարի, որն ամեն օր շարում էր 140 քար։ Եվ աշխատանքը սկսելուց 39 օր անց աշխատանքի վերցրի ևս մեկ պատշարի, ով ամեն օր շարում էր 218 քար։ Երբ երկուսի աշխատանքները հավասարվեցին, եկեղեցին պատրաստ էր։ Հաշվիր, թե քանի օրում երկրորդ պատշարը հավասարվեց առաջինին։ Նախ և առաջ, առաջին քայլով 140-ը բազմապատկում ենք 39-ի, որպեսզի ստանանք, թե առաջին պատշարը քանի քար հասցրեց շարել, և ստանում ենք 5460։ Երկրորդ քայլով 218-ից հանում ենք 140, որ հասկանանք, երկրորդ պատշարը քանիսով ավելի էր շարում առաջինից, և ստանում ենք 78 քար։ Եվ երրորդ քայլով 5460-ը բաժանում ենք 78-ի, որ ստանանք, թե քանի օրում երկրորդ պատշարը հավասարվեց առաջինին, և ստանում ենք 70։ Իսկ եթե ուզում ենք իմանալ, թե քանի օրում էր եկեղեցին պատրաստ, 39-ին գումարում ենք 70 և ստանում ենք 109, այսինքն 109 օր անց եկեղեցին արդեն պատրաստ էր։ Եվ պատասխան՝ 70 օր պահանջվեց, որպեսզի երկրորդ պատշարը հավասարվեր առաջինին։